Ողջույն սիրելի հեռուստատեսի բարեկամներ, մենք կրկին եթերում ենք Connect Forever-ի տաղավարից եւ ուրախ եմ ձեզ ողջունելու կրկին անգամ, մինչեւ որ իմ հյուրին կներկасնեմ, ուզում եմ ասել շնորհակալ ենք բոլոր մեր հովանավոր ընկերներին, ովքեր որ աջակցում են մեզ, մեր կողքին են կանգնած, որպեսզի հաղորդումները կատարելապես իր ավարտին հասնեն։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր ամբողջ ինֆորմացիան կարող եք նայել YouTube-ում, Facebook-ում եւ Instagram-ում, ինչպես նաեւ ինտերնետային կայքը, այցելում եք www.connectforever.org եւ այնտեղ մեր բոլոր հաղորդումները կարող եք դիտել եւ օգտվել։ Իմ այսօրվա հյուրը իմ շատ սիրելի եղբայր, շատ սիրելի ընկեր, տարիների մտերիմ բարեկամ, Մոսկվայի Աստծո եկեղեցու ավակ հովիվ Հակոբ Գումաշյանն է։ Հակոբ ջան, ողջույն։ Ողջույն Արտել ջան։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Մենք լավ ժամանակ ենք ունեցել այս քանի օրերը եւ միասին լավ ժամանակ ունենալով, այսինքն նկատի ունեմ, հաղորդակցություն ունեցան եւ խոսեցին տարբեր նյութերի շուրջ։ Այսօր մեր հաղորդումը մի տեսակ յուրօրինակ է լինելու, որտեւ Հակոբ ջան, այնքան բան ունես դու ասելու, ես գիտեմ։ Հիմա առաջի հարցը տամ քեզ։ Հակոբ ջան, ո՞նց ես։ Հրաշալի։ Ես քանից հետո շատ ուրախ եմ, որ գտնվեց ես իրադարձությունների մեջ, առավել ևս ուրախ եմ, որ այսօր այս ծրագրի մեջ եմ, Connect Forever ծրագրի մեջ, եւ հույսով եմ, որ մենք լավ ժամանակ կունենանք եւ հետաքրքիր զրույց կունենանք։ Անպայման, անպայման։ Մեր հեռուստատեսողներին հետաքրքիր կլինի մի փոքր քո մասին։ 18 տարեկանից տեղափոխվել եմ Մոսկվա քաղաք, ծառայել եմ Մոսկվայում 2 տարի, ասեմ, որ 18 տարեկանից արդեն ապաշխարել եմ և մինչև այսօր ծառայում են եւ ծառում են Մոսկվայում։ Ունեմ 3 հրաշալի աղջիկներ, Ռեբեկա, Ինեսա, Վիկա, ունեմ հրաշալի կին, Անուկ, Մարի, 16 տարի հովական ծառայության մեջ են։ Կուզեմ այս նյութերի մասին, ընդհանուր կոնեկտի մասին խոսենք այսօր։ Այո։ Նախ ասեմ, որ այս 4 կետերը առաջի հերթին պատասխանում են մարդու ամենակարևոր պահանջներին՝ մարմին, հոգի, և շունչ, եւ այս 4 կետերը ընդգրկում են մարդու այդ 3 բաղկացուցիչների պատասխանին, եւ սա շատ կարեւոր է, որտեւ ես հավատում եմ, եթե մարդու այս 3 մասերն են բավարարված են, ինքը երջանիկ է։ Այո։ Մենք քիչ հետո ավելի մանրամասն խոսանք, եւ երկրորդ պատճառը խեր ինձ հետաքրքիր է ծրագրի, որովհետեւ հիմա ժամանակակից մարտահրավերների մեջ ենք մենք, եւ ասեմ, որ ընտանիք հասկացողությունը, այդ ինստիտուտը փորձում են հիմա մարդիկ փոխել, վերածել մեկ այլ ուրիշ պատկերացումների, հավատքի առումով փորձում են շղթել Աստծո գոյության հարցը, բնականաբար ֆինանսները եւ ընտանիքը, մի առողջությունը նմանապես, ներողություն, սրանք շատ կարեւոր բաներ են, որոնք պատասխանում են ժամանակակից պահանջներին միաժամանակ։ Դու լինելով Մոսկվայում, լինելով ռուսական կրթության, այսպես ասած, բանի մեջ, մտնող շրջապատի մեջ, ինչպես է վերաբերմունքը հավատքի նկատմամբ, ասենք քո որպես հովիվ դու տեսնում ես ձգտում, փափալ, վերջապես ինչ հնարատակ։ Շատ բարի Արտակ ջան, ճիշտ ասած, հարց ես տալի հավատքից, բայց մանավանդ երբ որ շեշտեցի ռուս ազգի մասին, ռուսն ասում է՝ զդարովում ցելի, զդարովի դուխ, առողջ մարմնում առողջ հոգի։ Իմիջալոց շատերը ռուս ազգի նկատմամբ միգուցե ուրիշ կարծիք ունեն, բայց ասեմ, որ վերջի 5-ից 10 տարիների լուրջ փոփոխություններ կա եւ մարդիկ կրոնից հոգնած փնտրում են կենթանի հավատքը, դրա համար սա շատ կարևոր կետ է։ Ըստ քեզ ո՞նց կարելի է այս հավատքի տեսակը մարդը ո՞նց ընկալի, դա ասիկ իր համար որպես ինչ կարա լինի։ Վերջապես մարդը մի բան որ անում է, ուզում է հասկանա դրա օգուտը ո՞րն է, ինչի է պետք հավատալ, ու ոչ թե մենակ հավատալ երևույթ հասկացողությունը, այլ ում հավատալ։ Վերջապես հավատք, այսինքն ում, այստեղ տակը պիտի այդ հարցը լինի նրան պայման։ Իհարկե մենք մեր հաղորդումներում շատ ենք խոսել մեր գլխավոր նյութի մասին, բայց հիմա գուզեմ քեզանից ասեմ։ Այս հարցի պատասխանը շատ լուրջ կարիք ունի, որ եկեղեցին տա մարդկանց։ Եվ ես հավատում եմ, որ եկեղեցին կանչված է, որ այս հարցի մեջ լուրջ դեր խաղա, որովհետև աշխարհում մարդիկ այդ հավատքի տեսակը պատկերացում չունեն, ավելի շատ կրոնին վերաբերվող հարցերին պատկերացում կա, դրա համար եկեղեցին շատ լուրջ դեր պետք է հասարա հարցում, եւ եթե հիշես ավետարանում Սուրբ գրքի մեջ մի հետաքրքիր համար կա, Պողոս Առաքյալը քաջալերում է, որ եկեղեցին Մարկարյան է, ինչու, որովհետեւ ասում է, երբ որ դուք Մարկարյան եք եւ այդ պահին ինչ որ մեկը ներս մտնի եւ Մարկարյան ժամանակ գաղտնիկները եկեղեցին բացի, գրված է, որ ներս մտնողը կասի իսկապես ձեր մեջ Աստված կա։ Եվ ես մտածում եմ, որ այս հավատքի հարցում եկեղեցին շատ լուրջ դեր պետք է խաղա, եւ որին էլ մենք ձգտում ենք եւ որի մեջ էլ աշխատում։ Այո։
Ճիշտ է, մենք ունենք աստվածաբանական հիմքեր, վերցրած աստվածաշնչից, թե ինչ է հավատքը, բայց հետաքրիր մի հատ կարծիքել ունենք, ուզենամ ասեմ, այն մարդը, ով ունի հավատք, դա այն մարդն է, ով ունի Աստծո տեսանկյունը։ Հետաքրիր, այո։ Շատ բարի, մի փոքր խոսենք ընտանիքի մասին, որը կարծում եմ բավական լուրջ այսօրվա այս մեր օրերում լուրջ թեմա է։ Քո կարծիքով ընտանիքի, այսպես ասած, մոդել, հասկացողություն։ Արտակ ջան, նախ ասեմ, որ ես ինքս թե որպես հայր, թե որպես հովիվ, թե որպես տղամարդ, ինձ համար շատ արդիական է այս հարցը, ընտանիք հարցը, եւ ես կարծում եմ, որ չկա այլ ուրիշ ընտրանք, եթե ոչ որ բոլոր մարդիկ պետք է հասկանան ընտանիքի հարցում շատ կարևոր դեր է խաղում աստվածային սկզբունքները։ Եթե այդ սահմանները ջնջվեցին, ուրեմն դուրս է գալի իսկական ընտանիք հասկացողությունը եւ մուտքա գործում շատ տարօրինակ բաներ, որին մենք այս դարաշրջանում ականատես ենք։ Եվ որպեսի հաջողակ ընտանիք ունի, Արտակ ջան, ես հավատում եմ, որ այդ հաջողակ ընտանիքի հիմքում պետք է լինի զոհ քո դիմացինի նկատմամբ զոհաբերող սիրտ ունենալու գաղափարը։ Ցավոք այսօր երջանկությունը ընտանիքների մեջ բացակայում է։ Երևի թե որոշներն ասում են, օրինակ ֆինանսական կամ սոցիալական վիճակից է խնդիրը կամ բան, բայց ես այդքան էլ համաձայն չեմ, որտեղ ես անձամբ տեսել եմ շատ մարդիկ, մարդկանց, որոնք որ չեն ունեցել բավականաչափ սոցիալական կայուն վիճակ եւ ֆինանսական, կարելի ասել, կառույցը շատ խարխուլ վիճակում է եղել, բայց զարմանալիորեն այս մարդիկ երջանիկ են, որտեվ կա փոխադարձեր, այդ ինչպես որ դու ասացիր, Հակոբ ջան, մեկը մյուսի հանդեպ ընծայված է, նվիրված է, եթե այդ օրը սոված են, չի նշանակում դի կռիվանեն նոր քնեն, անպայման, ասենք, ավելի լավ տարբերակել կա, կարող են իրար գրկել եւ քնել։ Մի կողմից եթե նայենք իրականությանը, հասկանալի է, որ ֆինանսական ազդեցությունը իրոք կարող է դեր խաղալ ընտանիքի հարցում։ Բայց մի շատ կարևոր բան կա, եթե կհիշես, ես նոր մի քիչ առաջ ասացի, երբ որ մարդը վերադառնում է աստվածային սկզբունքներին, դրսի ազդեցությունը երբեք հաղթող ուժ չի կարող լինել տվյալ ընտանիքին։ Գնանք երրորդին, բայց նախքան որ երրորդին անցնենք երրորդ-չորրորդ կետերը, ես կխնդրեմ, որ մենք մի փոքր դաթար ունենանք, ներկասնենք մեր հովանավորներին, որոնց շնորհիվ մեր հաղորդումները իրականանում են եւ հետո կվերադառնան։ Մնացեք մեզ հետ։ Կրկին եթերում ենք, սիրելիներ, եւ իմ զրուցակիցն է Մոսկվայի Աստծո եկեղեցու ավագ հովիվը Հակոբ Հումաշյանը։ Հակոբ ջան, շատ հետաքրքիր է քեզ հետ զրույց ունենալ, մանավանդ որ ինչի մասին խոսում ենք, բավականաչափ արմատական է, դա ավելի, այսպես ասեմ, լուրջ դրամադրող է, եւ մենք անցնենք երրորդ կետին, ինչը որ մենք սովոր ենք անելու առողջություն։ Օրինակ քո պատկերացումը ինչպես է, ոմանք շատ խիստ բացասական, նույն բացասական չէ, ուղղակի այսպես անտարբեր են այդ հարցին, ոմանք էլ չափից ավել շատ են, ամեն ինչ կթողեն, մենակ ամբողջ օրը այդպես ծանրոցները տանեն, բերեն, վերջ է։ Անկեղծ մի բան խոստովանը, մենք ռուս ազգից սովորելու շատ բան ունենք, հիմա բացատրեմ ինչու։ Ռուսը 6 ամիսը մեկ ռուս ազգին կսիրում է գնա իրան մի հատ բժիշկի մոտ, նայի, տեսնի ինչ կարելի անել, հետո Ռուսաստանում մա շատ ուժեղ տարածվում է սպորտով զբաղվելու գաղափարը, ես չգիտեմ մեր նախագահը երբ պետք է դրան հանձնի, որովհետև դա նախագահի մակարդակով անտեղ արվում։ Դե ավելի կարևոր հարցեր կան։ Լավ, շատ չխորանանք։ Ինչ եմ ուզում ասեմ, շատ կարևոր է երկիցը, առավել եւս աստվածաշնչում գրված է, որ մենք մեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են։ Եվ բնականաբար, երբ որ մեր մարմինների այդ խնդիրներ են ունենում, անգամ Աստծուն ծառայելու հարցում արդեն խնդիրներ ու բարդություններ առաջ։ Բայց մեզ էլ է պահանջ դա։ Այո։ Շատ բարի, Հակոբ ջան, իսկապես առողջության առումով ասեմ, որ սիրելներ, եթե դուք առողջ ժամանակ չհետևեք առողջությանը, հիվանդության ժամանակ շատ դժվար կլինի վերականգնել առողջությունը։ Շատ ճիշտ։
որտեղ առողջության, երբ որ դու մի բան ունես, պիտի պահես։ Եթե չունես, նոր ես ուզում դա վերադարձնես, քեզ կամ գտնես, բերես դեպի քեզ։ Սրա համար լավ է, որ մեր առողջությանը հետևենք եւ փորձենք մեր կյանք ավելի առույգ եւ ավելի ակտիվ սարքել։ Եվ վերջինը ամենահետաքրքիր նյութերից մեկը՝ ֆինանսներ։ Այո։ Ինչու հետաքրքիր, որովհետեւ այս ֆինանսները ոմանց կյանքը խորտակել են, ոմանց կյանքը կարողացել են կառուցեն, բայց մի մարդ շատ սիրուն բաներ ասում։ Դեռևս ֆինանսը ոչ մեկի կյանքը չի քանդել, նա բացահայտել է այդ մարդու ներսի եղածը։ Այսինքն հետաքրքիր բան է ստացվում։ Ֆինանսը լավ բան է, ֆինանսը թուղթ է, որը կարող ես ճղել, վառել, բայց միևնույն ժամանակ այդ ֆինանսը կարող ես ներդնել, ծախսել եւ հետո ինչ որ բաներ ունենալ ձեր վերա։ Քո կարծիքով ֆինանսը ինչպիսի իրավունք ունի մեր կյանքի մեջ, ինչպիսի տեղ է զբաղեցնում։ Նախ ես ասեմ, ես ֆինանսիստ չեմ, բայց ես հավատում եմ, որ ամեն մի մարդ պետք է ֆինանսական հարցում որոշակի մինիմալ գաղափար ունենա, որովհետեւ պետք է ընտանեկան բյուջե կազմել, պետք է որը հարկավորա շատ, եւ առաջի հերթին որ ուզում եմ սիրելի հանդիսատեսներ ձեզ բոլորիդ էլ ասել եւ հիշել Աստվածաշնչյան սկզբունքը, որպիսի ինձ համար ես մտածում եմ, որ բոլորն էլ կկիսեն իմ կարծիքը, ֆինանսների հարցում շատ կարևոր է, որ ամեն մարդ մտածի, որ ինքը այս կյանքում բոլոր հարցերի նկատմամբ, նմանապես ֆինանսների, ինքը տնտես է, ոչ թե սեփականատեր։ Սա ինչա նշանակում, որ մեր կյանքի մեջ բոլոր, սկսած ֆինանսները, առողջությունը, դասո կողմից տրված բաները, եւ ես դրա սեփականապելը չեմ, որ ինչպես ուզենամ վարվեմ, այլ պետք է հասկանամ, որ Աստված ինձ դրել է տնտես եւ միառժամանակ ֆինանսների նկատմամբ։ Երբ որ ես գաղափարը ունես քո մեջ, ինքնըստինքյան սկսում ես փնտրել ճիշտ ճանապարհներ, ճիշտ մոտեցում ցուցաբերելու ֆինանսների նկատմամբ։ Դրա համար իմ խորհուրդն է, որ այս սկզբունքը մենք անպայման ունենանք ֆինանսների նկատմամբ, գոնե սկսենք դրանից, որ կարողանանք, որովհետև ֆինանսները կամ ինչպես դու ասացիր, կործանում են կամ ընդհակառակը բարձրացնում են մարդը։ Այսինքն քո կարծիքով ինչպես է, ինչ տարիքից կարելի է երեխային կամ վերջապես մարդուն հասկանալ, որ գիտես ֆինանսների նկատմամբ քո վերաբերմունքը պետքա շատ սահմանափակ ու զգուշ լինի։ Ճիշտ ասած, շատ եմ հավատում, որ իսկ քեզ բարձրացած հարցը շատ արդիական է։ Նախ առաջի հերթին ես արդեն փոքրուց, երբ որ իմ արդեն 3 տարեկան երեխան, երբ որ առաջինը ծնվեց, ես արդեն 3 տարեկանից, երբ որ ինքը արդեն որոշ բան հասկանում էր, եկեղեցի գնալուց նախ առաջինը ես սովորեցնում եմ եկեղեցում զոհաբերություններ, և մեր տան տասանորդն էլ իր ձեռքով։ Ճիշտ է, հիմա ցավոք սրտի ասում են, տասանորդը դա հին ուղ, դա չեմ ուզում ինչ որ հարցերի շուրջ հիմա խոսեմ, ես հավատում եմ, որ ամեն դեպքում այս դաստիարակությունն ու կուլտուրան մենք պետք է ունենանք եւ մեր երեխաների կյանքում, սա առաջի հերթին։ Երկրորդը Սուրբ Գիրքն ասում է, եթե մեկ իմաստության պակասություն ունի, թող խնդրի եւ Աստված կտա։ Ես իմ երեխաներին աղոթել եմ սովորեցնում եւ նմանապես ֆինանսներ։ Հիմա իմ մեծ աղջիկը 17 տարեկան է եւ որոշ գումարներ ժամանակ առ ժամանակ ես տալիս եմ իրան, եւ հետաքրքիր ինչն է, շատ ճիշտ այդ աղջիկը, որի մասին ես նոր խոսեցի, 3 տարեկանից, երբ որ ինքը սկսեց այդ քայլերն անել, ընթացքում եւ աղոթելնա դեր խաղացել, եւ իմ անձնական օրինակնա դեր խաղացել, եւ այդ ամեն ինչ իր մեջ ձևավորելա որոշակի մոտեցում ֆինանսների հարցում։ Եվ ասեմ, որ ինքը իմ դուրս շատ է գալի ոնց է վերաբերվում, այսինքն այս էլեմենտները մենք պետք է ներդնենք իրանց կյանքի մեջ։ Հիմա Հակոբ ջան, եթե ես ամեն ինչը ընդհանրացնենք, ինչ եզրափակիչ ամփոփում կտաս ես ամեն ինչի։ Ես ուզում եմ այս խոսքերն ասել Սուրբ Գրքից։ Ուղղակի նա ես 4 կետերին, եւ ես հասկանում եմ, որ դու գիտես, որ պայքարներ ունես այս հարցերում։ Ուղղակի նայի ես ամեն ինչին ու հայացքը տուղի վերև ասա. ես ամեն բան կարող եմ ինձ զորացնել Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Հակոբ ջան, շնորհակալ եմ քեզ, շատ հրաշալի զրույց ունեցան։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք, հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Այո, այո։ Սիրելներս, մեզ մնում է մի բան ասել ձեզ, թող Աստծո օրհնությունը լինի ձեր կյանքի մեջ։ Լուրջ վերաբերվեք այս 4 կետերին, որովհետև եթե դուք այս բաժիններում ձեր կյանքը կարողանաք կառավարել, դնել, այսպես ասած, ուղեգծերի վրա, որ ռուսերեն ասում են ռելսերի վրա, ուրեմն վստահ եղեք, որ իսկապես ձեր կյանքը գունեղ եւ հետաքրքիր կանցնի։ Մնացեք խաղաղությամբ, թող Աստծո օրհնությունը լինի ձեր կյանքի հետ։ Ամեն։